Փաստագրել պետական ու հասարակական մակարդակներում դրսևորված հակահայ քաղաքականությունը, բարձրաձայնել Ադրբեջանից բռնի տեղանված փախստականների իրավունքներն ու վերանայել պատմական ճշմարտությունը նոր գիտական մոտեցումներով։ Թեմաներ, որոնց քննարկման նպատակով կայացավ հակահայկականության անատոմիան Գարդմանում, Շիրվանում, Նախիջևանում 19-րդ դարի վերջին և 20-րդ դարի սկզբին աշխատաժողովը։ Մայիսի 28-ն է առաջին հանրապետության տոնն է եւ հենց այդ կոնտեքստում հակահայկականության անատոմիայի աշխատաժողովը կոչված է վերհիշելու այն փաստը, որ ըստ էության Ադրբեջանի իշխանությունների կողմից վարած էթնիկ զտման եւ ցեղասպան քաղաքականությունը նոր բան չէ։ Դա սկսվել է դեռ շատ վաղուց, այդ թվում նաև առաջին հանրապետության ստեղծումից ի վեր։ Աշխատաժողովի քննարկման առանցքում էին հայերի Ադրբեջանի տնտեսական և մշակութային կյանքում ունեցած ներդրումները, թողած ժառանգությունն ու նրանց նկատմամբ Ադրբեջանի վարած քաղաքականությունը։ Ըստ կազմակերպիչների նման ձևաչափի հանդիպումները փաստերի հավաքման առումով կարևոր նշանակություն ունեն։ Նպատակը նա է, որպեսզի ֆիքսենք այն փաստը, որ այն պայից սկսած, երբ որ Ադրբեջանի հանրապետությունը որպես անկախ հանրապետություն ձևավորվել եւ ստեղծվել է, հայերը ինչպես եւ տասնյակ տարիներ շարունակ Ադրբեջանի հանրապետության կազմավորման շատ մեծ դեր են ունեցել։ Աշխատաժողովը կազմակերպել էին Գարդման, Շիրվան, Նախիջևան համահայկական միությունն ու Գեղարդ գիտավերլուծական հիմնադրամը։ Այս աշխատաժողովը թեկուզ եւ փոքր, բայց շատ կարեւոր ներդրում է այս գործում, ցուցադրելու թե ովքեր են Բաքվում, Գանձակում, Շամախիում, Նախիջևանում իրական տերերը, ովքեր են բնիկները, ովքեր են ստեղծարարները եւ ովքեր են ջարդարարները։ Խոսելով Գարդման, Շիրվան, Նախիջևան համահայկական միության գործունեության մասին Բիլեն Գաբրիելյանը նշեց, կառույցը վերահաստատում է փախստականների իրավունքների վերականգնման պայքարի հանձնառությունը։ Միջազգային հարթակներում բռնի տեղահանվածների իրավունքների մասին միջազգային հանրությանը տեղյակ ենք պահում, բարձրաձայնում ենք, այդ թվում նաև պահանջատեր ենք իրենց իրավունքների վերականգնման, որովհետև փաստ է, որ երբ միջազգային հանրությունը պատշաճ գնահատական չի տալի այն իրադարձություններին, որոնք որ տեղի են ունենում էթնիկ զտումների կամ ցեղասպանությունների ժամանակ, դրանք շարունակաբար տեղի են ունենում։ Ներկայացվեցին բազմաթիվ վերլուծություններ եւ զեկույցներ Բաքվի որպես արդյունաբերական կենտրոնի կայացման գործում հայ նավթարդյունաբերողների դերի, բռնի տեղահանված անձանց իրավունքների վերաբերյալ։ Ցուցադրվեց նաեւ, թե հայերը Բաքվում ինչպիսի պատմամշակութային հետք են թողել։ Քրիստինե Թորոսյան, Դավիթ Մաչկալյան, լուրեր